Վլադիմիր Վարդանյան, համեցեք։ Այս նախագիծային եզակի նախագծերից էր, որտեղ բովանդակության հետ կապված վեճ չկար, եւ սա շատ ողջունելի է, եւ ես էլ պարոն Նազարյան ուզում եմ կիսեմ ձեր լավատեսությունը եւ հույս հայտնեմ, որ մեր ընդդիմադիր գործընկերները եւս դրական քվեով կարժանացնեն այս նախագիծը։ Հիմնական վեճը տարածում էր օրվա հետ կապված, որ օրը պետք է մենք հիշենք հայրենիքի համար նահատակվածներին։ Եվ այստեղ պետք է ասեմ, որ շատ անկեղծ պետք է լինեմ, էլի, եթե մենք մի փոքր էմոցիոնալ դաշտը թողենք մի կողմ եւ փորձենք պրագմատիկ մոտեցում դրսեւորենք, ապա պրագմատիկ դրսեւորումը հետեւյալն է, ոչ այնքան կարեւոր է, թե մենք ինչ օր ենք ֆիքսում, որտեղ որը որոշակի առումով պայմանականություն է, այն, թե մենք ի վերջո ինչ սիմվոլիզմ ենք դնելու այդ օրվա մեջ։ Ինքը չպետք է վերածվի սոսկ, լրացիչ ոչ աշխատանքային օրվա։ Ինքը չպետք է վերածվի սոսկ մեր օրացույցում նշված ինչ-որ հերթական օրվա, որը մեզ հնարավորություն է տալիս չգնալ աշխատանքի կամ չզբաղվել այլ գործերով։ Մենք իրոք լուրջ սիմվոլիզմ պետք է դնենք սրա մեջ։ Ծես, արողակարգ, բովանդակություն եւ այո, հարգանքի տուրքը պետականության հայրենիքի համար, նահատակվածների համար մշտական ուշադրություն պետք է լինի։ Այն պետք է դառնա դպրոցականների, ուսանողների, երիտասարդների, բոլոր շերտերի համար մեր հասարակության շատ կարևոր օր։ Ընդ որում, եթե շատերին թվում է, որ այս քվեարկությունից ամեն ինչ ավարտվում է, ոչ քվեարկությամբ սկսվում է, մենք պետք է միասին համատեղ ջանքերով տանենք այսօրը առաջ։ Պարոն Մինասյան, Տիկին Թովմասյան, դուք եք այստեղ ընդդիմության ներկայացուցիչները այս պայմանությամբ, գիտեք, այս օրը կունենա սիմվոլիզմ եւ կդառնա իրոք համապետական, եթե մենք բոլորս այդ օրը միասնական մեր հարգանքի տուրքը մատուցենք հայրենիքի համար նահատակվածներին։ Շնորհակալություն։ Արտվիկ Մինասյան, համեցեք։ Պարոն Մինասյանը ելույթին նաև ավելացրեք խմբակցության անունից ելույթի։ Հարգելի հայրենակիցներ, հայրենիքի համար նահատակվածներին հիշատակը հարգելու, խոնարհում բերելու համար թեև ամենայն մշտապես պարտադիր չէ, որ դա որևէ կոնկրետ օր լինի, դա մեր ժողովուրդը իրականացնում է Հայաստանի Հանրապետության տոների եւ հիշատակի օրերում ամրագրված գրեթե բոլոր հիշարժան օրերին, անկախ նրանից դա տոն է, թե ոչ տոն օր է, բայց այնուամենայնիվ մենք ինքներս ըմբռնումով մոտենալով եւ կարեւորելով հայրենիքի համար նահատակվածների համար առանձին օր առանձնացնելու հարցը դեմ ենք այն մոտեցմանը, որ մեծամասնությունը այս նախաձեռնությամբ փորձեց առաջ մղել եւ իմել բերել է վերջնական քվեարկության։ Հունվարի 27-ը մեր համար անընդունելի էր համարվում 2-3 պատճառներով։ Առաջինը այն, որ այնուամենայնիվ ենթատեքստը այսօրը որոշելու թիրախն է հայոց բանակի։ Երբ որ նույնիսկ սկզբնական տեքստում, նաև հիմա էլ զոհ բառը փորձում է զուգակցվել բանակի հետ։ Երկրորդը ավելի շատ սա նմանվեց եւ այս ընթացքն է ցույց տվեց, որ ավելի շատ PR ակցիա է, քան թե իրական խոնարհումի եւ հիշատակի արժեվորման նպատակ է հետապնդում։ Հակառակ դեպքում որևէ բան չէր խանգարի, որպեսզի միասնականության պայմաններում ընտրվեր այնպիսի մի օր, որը այո, կապված չէր լինի մեծ հաշվով որևէ ռազմական իրադարձությունների հետ, նաև կապված չէր լինի թիրախավորման հետ, այլ այն իր մեջ կամփոփեր եւ կներառեր շատ ավելի համապարփակ, համընդգրկուն եւ նահատակներին համարժեք օրվա խորհուրդ, իր նաև տարվա եղանակով պայմանավորված։ Եվ երբ որ Ռուբեն Ռուբինյանը առաջին ընթերցման ընթացքում քննարկումից հետո անդադ հեռախոսազանգերի միջոցով փորձում էինք ճշտել ու առաջարկեց խաչվերացի հաջորդող օրը, մենք ինքներս ոգևորություն ապրեցինք, որ ինչ կարևոր է, որ այս համաձայնությունը եղավ։ Ինչու, որովհետև շատ լավ օր էր ընտրված խաչվերացի հաջորդողը, որովհետև նահատակների հիշատակումը, խոնարհումը ունի նաև հոգևոր մեծ խորհուրդ։
շատ հոգևոր մեծ խորհուրդից խաչվերածը ամենախոշոր հոգևոր խորհուրդը իր մեջ ներառող է, որովհետև խաչվերածի տոնը կապված է հենց վասն հայրենյաց, վասն հավատքի զոհված մեր ժողովրդի նահատակների մասին։ Եվ այն, այո, ամփոփում էր բոլոր ժամանակներում նահատակված հայ ժողովրդի զավակներին։ Ու սա շատ կարևոր էր, կրկնում եմ, որ ուներ նաև հոգևոր խորհուրդ, բայց երբ որ այս օրը ներկայացվում է որպես արդեն մերժում քաղաքացիական պայմանագիր խմբակցության կողմից, մենք եկանք այն եզրակացության, որ այստեղ ընդհանրապես փաստորեն համաձայնության հարց չկա։ Կա ընդամենը մի խմբի կողմից պարտադրանք։ Այս մոտեցումը մեր համար մերժելի է, ընդունելի չէ։ Ուզում էիք միասնականություն, կար հնարավորություն, ընդ որում խաչվերածի օրը մենք չէինք առաջարկել, Ռուբինյանն էր առաջարկել, մենք համաձայնվել էինք։ Ես էլ միամտորեն շատերին մեր նաև ընդդիմադիր դաշտի համոզում էի, որ հնարավոր է այստեղ համաձայնության գալ։ Հիմա դուք ցույց տվեցիք հակառակը, հետևաբար մեր խմբակցությունը այս վարքագծին դեմ է քվեարկելու, ոչ թե հիշատակման։